Բարև բոլորին, բարի գալուստ Gotham City, շարունակում ենք խաղալ Batman Arkham Origins-ի համար նախատեսված հավելումներից մեկը սառցեսի վերնագրով, ուրեմն նախորդ մասում մեր առաջադրանքը կայանում էր ինչ-որ գործիք կար, այդ գործիքի մասերը պետք է գտնեինք, որովհետեւ կարողանայինք պատրաստենք չագեղտավոր ասած գործիքը, ինչը թույլ կտար մեզ ուրեմն անցում կատարեինք համապատասխան լոկացիան, որը նոր հանդիսանա գլխավոր քվեսթը մեր խաղի ներկայիս առաջադրանք որպես այդպեսին։ Այդմ բերեք հասկանանք ուր է կգտնվի մեր տարածքը, որովհետեւ հասնենք մի անգամից շարժվենք այդ ուղղությամբ։ Նախորդ հատվածում եթե կհիշեք մենք նաև ձեռք բերեցինք նոր հանդերձանք, որը այս պահին Բեթմենի վրա է։ Այս հանդերձանքը իրանից ինչ կներկայացներ, ինքը թույլ կտար սառցեսրդի հետ սպասած որոշակի առավելություն ունենար այն առումով, որ հանդերձանքը ջերմություն ապահովող էր։ Այսինքն ճիշտ հակառակ ազդեցությունը կունենա, էլի փաստորեն, եթե իհարկե մենք կարողացանք հասնենք այն աստիճանի, որ վերջապես հանդիպենք այդ սառցեսրդի հետ, Mr. Freeze-ի հետ ավելի շուտ։ Տարածքը ինչ կատարվավ սառույցի վրա է կայնի, հա։ Մեզ պետք է այս հատվածը, ուրեմն այդ գործիքը այս հատվածներում կգտնվի, բայց մինչև գործիքին հասնելը, գործիքի վերջին դետալին հասնելը, փորձենք չեզոքացնել մեր հակառակորդներին, որից հետո նոր արդեն տեսնենք ինչ կարող ենք կատարել։ Շատ չեն հակառակորդները, ուղղակի մեկ փոքր ժամանակատար են իրանք, որովհետև պաշտպանված են սովորականների համեմատ ավելի լուրջ, ինչեղ տեսնենք ինչ-որ վահաններ կամ ուները սրիգաները չեն ուզում ինչ-որ վահանները գցեն։ Քիչ վահան է, սրիգան կուզեր վերցնել, հա։ Տարածքը մաքուր է, մինով կրանք երևի թե արդեն հասկանանք ինչ է պետք։ Այս կանը պասպավ է։ Զենքով չկա, չէ մարդ։ Այո, օրինակ այդ հակառակորդի հանդեպ մենք արդեն առավելություն ունենք, որովհետև իշխանով հասկացակ չկրնացավ մեզ սառեցնել։ Եթե հանդերձանքը մեր հակը չեղներ, այդ դեպքում արդեն իր ջանքերը արդյունք կտային։ Սրիգաները լավ է կհասցնեն զարգեն, բայց հա։ Ձեռնոցները ակտիվացել են արդեն։ Ձեռնոցները երբ կակտիվանա, ահա որ կհզորնա Բեթմենը։ Քիչ ուժեղ է, այդ պարագայում ավելի։ Մեջքին։ Так, ստեղ ինչ ունենք մենք։ Այդ դուրսն էր, վերև ելնիք երևի թե հա։ Так, սիքցենք։ Ճիշտ է, իրականում այդ պետք գցենք մենք հակառակորդների վրա, ես էր պետք։ Հավաքեցենք բոլոր մասերը։ Այս մասերը հավաքելը հավաքեցինք, հիմա արդեն կարողանանք հայտնվել այն տարածքը, որ նոր մինչև այս պահը ուրեմն անհասանելի էր Բեթմենի համար։
Victor Freeze. As in Mr. Freeze. It seems too great a coincidence to ignore. It says here that Ferris had Mr. Freeze's lab shut down. If he's a disgruntled employee out for revenge, then this is about more than just stealing weapons tech. Freeze's lab is under quarantine. Some kind of accident. I'm on my way back to Gothcorp now. Gotham City-ում էլ է փաստորեն կառանցին, հա, փագեր կառանցինի պատճառով ինչ որ արտադրամաս կար, այդ արտադրամասը փագեր։ Վերքան տարածքում ենք այս ոստիկանին ազատենք սառցի ճիրաններից։ Հետո նոր անցնենք առաջ։ Ճիշտ է, սլի որ իրանց ազատել է, ես կփորձեմ կատարել կադրից դուրս ոչ խաղի անցման ժամանակ շրջանակներում, բայց քանի որ մոդիկ էինք անտարբեր չանցանք։ Բավական մոդ է մեզի։ Հաջորդ կետը։ Չէր բռնել որ վերևը։ Բացաձևես պետք է որ դուռը բաց լինի։ Security breach in the organics lab. Lockdown protocols in effect. The bat found us! What's bitch get you? Եթե չեմ սխալվում, մենք էլի նույն տարածքը եկանք, ուղղակի նախորդ հատվածում որ անհասանելի էր մեզի համար, այդ պատճառով ինչ-որ թե առաջ չկարողացանք շարժվել, բայց ես ավելի շատ ինչ-որ հյուրանոցի է նման, քան թե ինչ-որ արտադրամասի, շնորհիվ այնտեղ ապակուց են կողմ ինչ-որ սարքավորում ռադիատոր է, ինչ է, ռեակտոր։ Այդ տեսպային պես կարևոր չէ հələ որ մեր հակառակորդներին փորձենք չեզոքացնել։ Վերջ։ Վերջին նայր։ Fitzy's here to save his sorry asses. Այս շկան եկան։ You're about to lose your age. Երեք առաջին էջտեն ունում կենտրոնանանք մանր ոտքերի վրա, հետո փորձենք արդեն խոշորի հարցերը լուծենք։ Բեթմեն չեմ մի ադմ կերագու պատիժ է ժողովուրդ։ Ահակին կոմբային կավակ եզուր չօգտագործենք։ Չնայած արդեն կարելի է սաղի հարցերը լուծեցինք։ Սարիգոյն նայն չակ զարգեն։ Սարեցային բալոնից էլ էդ։ Վերջ, շատ լավ։ Երևի տեստերը մեզ պետք է շտապ դերժուված։ Ուրան էր այդ ոստիկանը։ Պարտադիր պետք է են թեմից դառնանք, հա։ Մինչ այլոց նշեմ, որ ժողովուրդ ուրեմն օգոստոսին Warner Brothers Company-ն անցկացնելու է իր նորությունները, այսպես ասած, նորությունների միջոցառումը, որի շրջանակներում շատ հավանական է, որ մեզ ցուցադրեն նաև Բեթմենի հաջորդ խաղը։ Չնայած շշուկներ շատ շուտվանից կային, դեռ նախորդ տարվա վերջից կարող ինչ որ
ստուդիաներից մեկը նախագծում է հերթական կոմիքսային խաղ, բայց կոնկրետ ինչ խաղի մասին էր, այդ պահին այդ ժամանակ լավոր անհայտ էր։ Ենթադրությունները խոսում են հենց Բեթմենի նոր մասին։ Օգոստոսին փաստորեն շատ հետաքրքիր անոնսներ են սպասելու, բացի խաղերից նշեմ, որ նաև լինելու են կոմիքսներ, ինչ որ նոր սերիալներ, ֆիլմեր, այդ ամենը այդ միջոցառման շրջանակներում է լինելու, ու բոլոր միջոցառումները ուրեմն հիմնված են լինելու, ավելի շուտ անոնսները հիմնված են լինելու հենց կոմիքս, DC կոմիքսների արտադրանքների, թողարկումների վրա։ Ինչքան գիտեք, Բեթմենը DC կոմիքսներին կպատկանե։ Ստերը մաքրեցինք սաղ։ Սպես պետք է շտանք երևի թե։ Հա, պաստորեն մենք նախորդ անկանվա տեղը եկանք I'll էլի։ need to evacuate this lab of cryo-vapor before the lockdown protocol on this door is disengaged. Պարզ է։ Որովհետեւ դուրը բացանք, պետք է տարածքը ինչ-որ մաքրվի։ Երեք էս տրոսները միացնենք։ Մեզ իրին կարծիքով պետք կան։ There are power conduits running through the greenhouses. I should be able to disable them with a thermocharged batarang. Ամենը պետք է որ սառուցը հանենք վրայից էլի։ Danger. Cryogenic reactor has failed. Containment breach in progress. Քանի հատ մնաց։ Կրակեն մյուս կողմը անցնենք։ Աշկս կտեսնի չեմ կարող աննկատանցնել մեզ կերպարների կողքից։ Փորձենք ազատել, նոր առաջ եշտանք։ 20-ից 6-ին արդեն ազատել ենք։ You're the Batman. Քանի որ նախորդ հատվածում արդեն այս տարածքում եղել էինք, հակառակորդներին սաղն չեզոքացրել էինք, մի ընդհանուր առմամբ տարածքը դադարել է։ Cryogenic reactor breach. Please evacuate. Так, երևի թե չմնաց, չէ՞ էլ։ Ես էլ գցենք ներքև չխանգարը մեզի։ Եթե չեմ սխալվի, այս կողմն է պետք է եղնել մի ադմ։ Այ, ընկեր։ Եվ ստեղից գցենք։ I should make sure that security guard is Надо safe. позаботиться, чтобы я I should make sure that security guard is safe. Так, охраннիկը հա երևի են սառեցված են, ուրեմն ինչ որ կողքից ուրիշ դուր բան է կա, երևի որ անցնենք։ Բարելես էլ հեչ բան չի երևը։ Так, сидим, если петка. Отключите последний выключатель, чтобы снять аварийную блокировку. Не стояли как кнопка? Disable those two power conduits to stop that reactor leak. Then I need to ventilate the room of cryo-vapor. Sounds cool, down mezi.
փոքր իրոքից անսովոր եմ, մի հեշվան կարելի ես էլ չեմ տեսնի ես։ I need to disable those 2 power conduits to stop that reactor leak. Then I need to ventilate the room of cryovapor. Բայց այդ չմաքրեցինք։ I need to disable those 2 power conduits to stop that reactor leak. Then I need to ventilate the room of cryovapor. Ուրա է այդ բանը, ինչով կանոք կայլի պիտի են տարածքում որ մաքր է։ Երևի ստեղ, հա։ Որովհետև մենք մաքրել ենք, սաղ այդ սարուսները վերևից հանել ենք, պիտի ընդամենը այս սարց այսպես սա գոլոշին քաշելի։ Վերջինք նոր արդեն կարողանանք երևի թե ակտիվացնենք դուռը կամ համակարգը ավելի շուտ։ Cryogenetica. Now's our chance. Get in there and blow the hell. Ոստորեն հագարագորտը արդեն տեղյակ էր, որ մենք ստեղ ենք։ Փորձենք կաննկատի ունել ինչսենք։ Քանի ոք են, 1, 2, 3, 4, 5։ Տարի, երկով ստեղ։ Սաղեն ստելսով մի չեզ զոքացնենք։ Գնա առաջ նոր կանք քնցանենք քեզի։ Դե արդեն մեկը տեսել է որ ընկերոջը սպանել ենք։ Ավելի շուտ էս դեպքում չենք սպանել, ընդամենը քնցնենք։ Իրար դեմ եկան, լավ չէ։ Բայց մենակ է արդեն։ Շատ էին փաստորեն, հա։ 1, 2, 3, 4 Ոստիկաններից մեկին է կարանք ազատենք իմիջալոց Ունի կա առաջ Կա Ոյս սարի գոյին նա ինչեղ Պախանք ստեղի ժվորդ որովհետև Ես կանեն ինչ երել ենք ապարություն չանցնի Դիշկա փոխվենք մե ադամ Կարելի է նոր հանել, որովհետև ընկերները իրանից հեռու են Չորս հոգի երևի թե մնացին Put on your big boy pants. We're gonna scour this room till we flush him out. Ստեյս կկարանանք մեկին հանենք, վերջինին հանենք, բերեք No! No! He's in trouble! Hey! Շատ լավ Գնացեք բալոնին քիչ մոդիկ հանենք Over there. He has to be over that way. Սուրեք կրանք հանենք He's here! I got him! My lucky day! Ով ստեղ սրիգո Վերջինն ես Всё Լավ էր ված չէ ժողովուրդ Կարևորը երկար կանք չարանք այդ հատված, այս հատվածի վրա Նախորդ հատվածից կգիշեք ինչքան անիմաստ կկրվեինք
7-րդ ոստիկանին փրկեցինք։ Չի բացառվի իրականում, որ մենք հիմա հանդիպենք հենց Mr. Freeze-ի հետ ժողովուրդ ու չի բացառվի նաև որ խաղի վերջնահատվածն ելնենք։ Հաշվի առնենք, որ վերջի վերջո DLC կխաղանք ու ամենատաբար հիմնական խաղի ժամանակը պիտի ավելի կարճ եղնի։ Երկուսի հարցերը գուցենք։ Նինդզյաներն են։ Սովորական հակառակորդից ամենատաբար ավելի ուժեղ են, արագ են, ճարվիկ են։ Իհարկե Բեթմենի համար այդ կանել էական չէ, որովհետև Բեթմենը կմնա Բեթմեն։ Վերջ։ Ես ինչ սարքավորում էր հայսի էլեկտրականությունը ինչ-որ չենք կարող օգտագործենք։ Բերեք այս տարոսը միացնենք ամեն դեպքում, չգիտենք ինչի համար է, բայց թե այս հատվածում I'll need ներկևը to մենք evacuate this lab of cryovapor before the lockdown protocol on this door is disengaged. գրիոպարը մենք նախորդ հատվածում այս հանդերձանքը քանի օր չունենք, կսարենք միշտ։ Իսկ մի վրան չի ազդել, տեսեք գրիոպարը։ Վենտիլյատորները միացրեցինք։ Մինչև տարածքը մաքրել այս ոստիկանին կազատենք մենք։ Ներորդն էր։ Nice. There's more going on here than a simple accident. This security guard's skin has the same blue coloration as Freeze's. I should set up a crime scene. Հետաքրքրություն ենք տանելու, որովհետեւ պարզենք հանգամանքները, թե ինչ հանգամանքների արդյունքում է տեղի ունեցել է սպանությունը։ But the control room doesn't show signs of overheating. Ջերմային հարվածի հետևանքով, հա։ Պատկերի ամբողջականությունը մենք փաստորեն հիմք տեսնենք էլի։ This is some kind of crystallized chemical residue. Traces lead back into the lab. Քիմիական ինչ-որ բաներ է, հա։ Թունավորել են փաստորեն ինչ-որ թե։ Супер охладитель, разработанный Виктором Фрайсом для защиты криодрели от перегрева. Սպանբողը է տանձնավորություններ, էլի փաստորեն ինքը here. I should scan for more evidence. Էլի սկանավորենք, հա, ուղղ։ Two men struggled. One of them ran out of the lab. That would be the dead security guard I found. Yeah, охранник ինքը։ Էս ով է։ Ուիսկուլիկ։ Ինչ հետքեր մանկանք, ահա։ These palm prints are a match for Victor Freeze. He must have watched the security guard die.
Դորից հետո եկել է սիգերերցրե, ասորեն ինքն էլ է թունավորված եղե, ձեզ չագերտավորսած։ Freeze scavenged what he needed from various prototypes to build himself a super-cooled survival suit. Super охлаждение. Так, հաջորդիվ։ Այս մեխանիկան իրականում դուրս կա ժողովուրդ աղաքին հետաքրքիր է ներհեղինակները։ Extreme pressure built up inside the tank when ice sealed these outtakes. It appears that this guard was frozen by the cryo vapors from the resulting explosion. Ճնշումից տարակել է, սարել է ախրանիկը, սոնք չհասկացանք ինչ է իրար այդ կռիվերին։ The evidence suggests the guard was frozen before the tank ruptured, perhaps by Freeze's cryo cannon. These DNA traces are a match for Victor Freeze. Spatter analysis suggests a blunt impact. Someone assaulted Freeze with a weapon. Իսկ ստեղը Freeze-ի մարդիկ հարձակվել են հենց այդ լաբորանտի վրա։ Fired. When the tank exploded, it released a plume of cryochemicals. The plume enveloped Freeze and the guard, but the shockwave knocked the assailant clear. I need to find that weapon. It may have evidence I can use to identify the assailant. Զենքը պրիկատնիկ զենքը ստեղաներ է որն, հա։ Դա պայթյունը իրան նետել էր ստեղ, կարող է բայց դուրսն է։ Չէ, ստեղ փագվի, թե չի փագվի մի ադն նայենք։ Զենքը ուտեղ է։ Ահա, մերոք եմ, պատկերը մենք կրանք եդու առաջնային։ Ետ դիտանք պաստորեն ոչ թե առաջ։ Ետ տանք են հատվածը մինչև որ այդ պայթյունը ախրանիկին նետեց դեպի պատը, որ հասկանանք զենքը ուտեղ ենք է։ Ահա։ DNA analysis confirms the gun was used to bludgeon Victor Freeze, and fingerprint analysis shows Ferris Boyle. It was Ferris. Ferris Boyle, Freeze, Something was wheeled through this fluid, possibly a gurney. The fluid must have frozen almost immediately for these tracks to have been preserved. Odd. Freeze was secretly doing research on Huntington's Korea, but this is a cryogenic weapons lab. The test subject was Nora Freeze. Now I know what happened here. Boyle hired Victor to help advance the secret cryoweapons program within GothCorp. In exchange, Boyle agreed to devote GothCorp resources to finding a cure for Nora's Huntington's. But Boyle was more interested in how Victor had managed to put Nora into cryostasis. When Victor realized that Boyle had no intention of following through on their deal, he decided to do the Huntington's research himself. But Boyle didn't like that. The cryochemical cocktail altered Victor's metabolism, as well as the guards. Boyle escaped ahead of the plume and had the lab quarantined. Victor survived, but he knew that leaving the supercooled lab would kill him. So he built himself a suit and utilized an organic supercoolant to keep his core temperature sub-zero. All this violence. He's just trying to save his dying wife. Freeze-ը հենց այդ անձնավորությունն էր էլի փաստորեն ժողովուրդ, վազմիցի կրակախլը։ The supercoolant Victor uses in his suit is the same fluid I need for the cryo drill. Փաստորեն մենք իմացանք թե Mr. Freeze-ը ինչ հանգամանքների բերումով էր դարձել հենց մեզի հայտնի արդեն Mr. Freeze պես ասած։ Так, ինչ կարանք կենենք մենք սև արդեն։ Սա ամենահետազոտված է։
Սա ամենահետազոտվածը կնշանակի այսքանով կարելի է դատարեցնել վերջացնել հատվածը ժողովուրդ իմ կարծիքով ահագին հետաքրքիր է ու ահագին առաջընթաց մենք ունեցանք հաջորդ մասում արդեն կփորձենք հասկանալ մեր հետագա գործողությունների հաջորդականությունը դե ինչ այսքանով հաջողություն բոլորին կհանդիպենք հաջորդ մասում